Շնորհակալություն, նախ ողջունում եմ եւ բարևում եմ բոլորին։ Այնուհետեւ սամիջապես կասնեմ այն հայտարարությանը, որը ես կատարեցի երեկ։ Պետք է ասեմ, որ մենք հավաքել ենք այստեղ հստակ կոնկրետ դիրքորոշում արտահայտելու այսպես կոչված ռազմադաշտային հրամանատարական խորհրդի կեցվածքի կապակցությամբ, նրանց կեցվածքի վերաբերյալ, որովհետեւ այդ խորհուրդը, որ կազմավորվել է մի քանի ամիս առաջ, որոնք առաքելություն են իրականացնում, այդ խորհրդի անդամների հետ մենք մի քանի անգամ հանդիպումներ ենք կազմակերպել եւ փորձել ենք հասկանալ, թե ինչ են իրենք ցանկանում, ինչ է իրենց ուզածը եւ ինչ խնդիրներ իրենք հետապնդում։ Եվ հանդիպման արդյունքում պարզ ու հստակ է դարձել, որ այս մարդիկ ի սկզբանե օգտվելով երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի, սոցիալական բնույթի, տնտեսական բնույթի հարցեր էին բարձրացնում, կապված աշխատավարձերի, կապված զինծառայող ազատամարտիկների թոշակների հետ, նրանց կենցաղային պայմանների հետ։ Երբ մենք փորձեցինք այդ հարցերին լուծումներ տալ կառուցողական ճանապարհով, իրավական նորմատիվ փաստաթղթերի հիմնավորման ճանապարհով, եւ ստեղծեց այդ ուղղությամբ այդ կապակցությամբ գերատեսչություններում աշխատանքային խումբ, որոնք պետք է աջակցեին եւ ընդառաջ գնային այդ ազատամարտիկների բարձրացրած հարցադրումներին, պարզվեց, որ ազատամարտիկները այլ պահանջներ նաեւ ունեն, այլ խնդիրներ նաեւ ունեն, նրանց առավել շատ դրդում էր քաղաքական նկարտումները, որովհետեւ մենք փորձեցինք օգնել իրենց եւ արդյունքում ստացվեց այն, որ այդ օգնության ձեր մեկնելու պարագայում մեկ է բարձրացրեցին իշխանապողության հարցը, անվստահության հարցը երկրի իշխանությունների նկատմամբ, իրավապահ մարմինների նկատմամբ եւ ընդհանուր առմամբ բոլորի նկատմամբ։ Ու ցավին այն էր, որ այդ հրամանատարների այդ խմբի մեջ սկսեց տարաձայնություններ առաջանալը եւ սկսեցին մեկը մյուսին պիտակավորելը։ Եվ այդ պիտակավորման արդյունքում նրանք բաժանվեցի խմբերի եւ այդ խմբերի արդյունքում սկսեցին ավելի վուլգար, ավելի գրեհիկ կեցված դրսևորել որոշ խմբավորումներ։ Մասնավորապես ես կասեի պարոն Սուրեն Սարգսյանի ակտիվությունը այս ռազմադաշտային հրամանատարական խորհրդում, կասեի պարոն Հաբական հազարապետ Ասլանյանի մասնակցություն այս խորհրդում, մի շարք մարդկանց մասնակցություն այս խորհրդում։ Եվ գիտեք ինչ, այս մարդիկ բնականաբար մենք գիտենք, որ իրենց հետևում կան մութ ուժեր, իրենց հետևում կան ուրեմն հրահրողներ, նենգարկողներ, որոնք օգտվելով այս մարդկանց ոչ քաղաքական հերատեսությունից, ոչ մասնագիտական կարողունակություններից, ոչ ուրեմն այլազան պատկերացումներից այս մարդկանց դրդում են գործողությունների, որը պետք է բերի երկրի կայունության, երկրի ուրեմն համերաշխության, հանդուրժողականության ապա քաղաքականացմանը, ապա կայունացմանը։ Եվ պատահական չէ, որ իրենց հայտարարությունների մեջ, մասնավորապես այս վերջին շրջանում կապված մարտյան դեպքերի հետ, հատկապես մարտի 1-ի իրադարձությունների հետ, ավելի ցինիկ, ավելի սադրիչ, ավելի գրեհիկ հայտարարություններով հանդես գալիս, ընդհանուր միջև անձնական վիրավորանքներով։ Եվ այդ վիրավորանքները ամենաանհանդուրժային այնը, որ ուղղված է առաջին դեմքի մակարդակով մարդկանց, ուղղված իրավապահ մարմիներին եւ մարդկանց մոտ հանրապետությունում հանդիպումներ կազմակերպելով այստեղ ու այնտեղ, մասնավորապես ուսումնական հաստատություններում, բուհերում, դպրոցներում, հիվանդանոցներում, շուկաներում մարդկանց փորձում են քարոզել, մարդկանց փորձում են համոզել, որպեսզի մարդիկ դուրս կան փողոցները, ըմբոստացման կոչեր են հաղում այս մարդկանց առանց պատկերացնելու հետևանքների մասին։
Առանց փոքրինչ մտահոգվելու այս երկրի կայունության մասին։ Առանց փոքրինչ պատկերացնելու, որ շրջակա պետություններում, տարածաշրջանում եւ աշխարհակահական իրավիճակում այս վարիվերումների ընթացքում ինչեր են տեղի ունենում եւ ինչպես են պետությունները կործանվում եւ ինչպես են ամեղ մահեր տեղի ունենում։ Այդ առումով ես որոշեցի հայտարարություն տարածել եւ որոշեցի իրական դիմագից ունեցող դաշտային հրամանատարների հետ հանդիպել եւ այդ դաշտային հրամանատարներին խնդրեցի, որ բիզի ներկայանան իրենք նաեւ այստեղ, որ բիզի ժողովուրդ իրենց էլ տեսնի եւ ժողովուրդը համոզի, որ ովքեր են իրական դաշտային հրամանատարները եւ ովքեր են ռազմադաշտային խորհուրդ ստեղծված ինքնակոչ, ինքնահռչակ կեղծանուն ձերբերած այսպես կոչած վանաձորցի սուրենները, Ասլան Բալասինները, չգիտեմ, հազարապետներ, այնքան հազարապետներ կան, որ շիվարում ես, զարմանում ես, ու որտեղ են այդ հազարապետները։ Զարմանալի է փոքրինչ։ Եվ պետք է ասեմ, որ իհարկե այդ մարդկանց հավատացողներ կան։ Այդ մարդկանց մատուցած խայծը, այդ մարդկանց լարած որոգայքներում հայտնողներ էլ կան։ Մենք պետք է այնպես անենք, սթափության, զգաստության կոչն ենք մենք ցանկանում հնչեցնել դրանց հավատացողներին, այդ մարդկանց ետևից գնացողներին, որոնք զոր ու գիշեր սուր են ճոճում օդում, իշխանապողության կոչեր հնչեցնելով, մարդկանց պախարակելով, վարքաբեկելով, զրպարտելով, սա է դրանց գործելավ ոճը, սա է դրանց ձեռագիրը։ Ես պետք է նաև նշեմ, որ փոքրի շատ է համեստությունից դրթված ելնելով մասնակցել եմ Արցախյան պատերազմում դեռևս ուսանող ժամանակից, ուսանողական ջոկատի հրամանատար եմ եղել, անցել եմ գրեթե բոլոր պաշտպանական շրջաներով, ղեկավարել եմ մի շարք գործողություններ, Հայաստանից ժամանած գրեթե բոլոր ջոկատի ղեկավարներին, ջոկատների հրամանատարներին, ստորաբաժան ղեկավարների հետ այս կամ այն առումով շփումներ եմ ունեցել։ Իրար աջակցել ենք, իրար տեսել ենք, իրար հետ խորհրդակցել ենք, նեղորեն ենք քաշել, բայց նման կարգի մարդկանց չեմ հանդիպել ես։ Երբեք ու երբևիցե չեմ տեսել պարոն Սուրեն Սարգսյանին։ Այնտեղ կան տղաներ, որոնց տեսել ենք, Ռազմիկ Պետրոսյան, ապարանցի Ռազմիկը, կան իհարկե այդպիսի տղաներ, որ այդ ռազմադաշտային խորհրդի մեջ կան, բայց այդ տղաները այնքան զուսպ են, որտեղ իսկապես նրանք դաշտային հրամանատարներ կոչվելու իրավունք ունեն, որ նման կոչեր չեն հնչեցնում, անձնական վիրավորանքներ չեն հասցնում եւ երկրի կայունության, երկրի ճակատագրի հետ չեն խաղում։ Իսկ պարոն Սարգսյանի վերջին կոչերը, Սուրեն Սարգսյանի վերջին կոչերը, Վանաձորցի Սուրենի վերջին կոչերը պարզապես անհանդուրժելի է, պարզապես անտանելի է։ Եվ մենք չպետք է լռենք։ Եվ ինչ է տալու մեր լռությունը։ Հենց այդ դրդապատճառներից ելնելով ես խնդրեցի որոշ հրամանատարների, որոնք իսկապես ռազմաճակատում հրամանատարի դերակատարություն են ունեցել եւ իրենց ետևից կարողացել են ջոկատներ ուղղորդել ու տանել, այդ մարդկանց խնդրեցի ներկայանալ եւ այսօր հանրությանը ներկայացնել, թե ովքեր են իրենք վերջի վերջո։ Պետք է մարդիկ ճանաչեն իրական հրամանատարին, իրական հրամանատարի դիմագից նրա կերպարը եւ ոչ թե ինքնագոչ, ինքնահռչակ այսպես կոչված մարդկանց։ Ես ուզում եմ ասել, որ այդ մասին արդեն պարոն Ավետիսյանը ասեց, ես պարզապես ուզում եմ ասել ձեզ սիրելի լրագրողներ, որ որոշ կանայք, հակնելով այդ դաշտային զինվորական համազգեստը, այնտեղ ելույթ են ունենում ազատամարտիկ կանանց անունից, ես հանդիսանալով արդեն 16 տարի այդ կազմակերպության նախագահ, ես նույնիսկ դեմքերով չեմ ճանաչում, ովքեր են այդ կանայք, որտեղ են նրանք մարտնչել։ Համ գրեթե պետք է ասեմ, բոլոր մարտադաշտերով անխտիր անցել եմ, հասել մինչև Մինջավան
արյունոտ ձեռքերս արագ սկետի մեջ եմ լվացել։ Բայց նման կանանց չեմ հանդիպել այնտեղ։ Ես պարզապես ուզում եմ մեր ժողովրդին կոչանել անգամ պատերազմող երկրները խաղաղ բանակցությունների սեղանի շուրջ լուծում են իրենց բոլոր պրոբլեմները։ Այ տեսեք ինչ եղավ Կիևում։ Կիևի նման հրաշալի քաղաքը վերածվեց աղբանոցի, այնտեղ հիմա տիրում է այն ատաման բուրնաժի ու մախնոյի այդ ժամանակաշրջանն է վերադարձել, թալանում են, սպանում են, անգամ բռնաբարում են։ Եկեք մենք չգնանք հասնենք աբորիգեններին ու քաղաքակիր ձևով լուծենք մեր հարցերը։ Ախր հիմա երկրի վիճակն է ծանր, մենք բոլորս էլ պետք է հասկանանք, հո միանգամից չի լուծվելու բոլոր հարցերը։ Հլը մի հատ եկեք վերադառնանք 54 թվականը, երբ պատերազմը նոր էր ավարտվել, եւ հիմա նայենք, գնալով երկրի վիճակը լավանում է, գնալով աշխատատեղեր են ստեղծվում եւ կստեղծվեն, ախր մենք մեր ձեռով կառուցած երկիրը, եթե ազատագրական ջոկատներին մենք չընդգրկվենք, գնանք պաշտպանելու մեր հայրենիքը, այսօր մենք Հայաստան չենք ունենալու, ու այսօր հո մենք չենք կանգնելու մեր ձեռքով իսկ կառուցած, պաշտպանած Հայաստանը, քանդենք, վերածենք Կիևի։ Ես ուզում եմ կոչ անել մեր հայրենակիցներին, որ հեռու մնան սադրանքներից, սիրելի հայրենակիցներ, ախր հասկացեք, նման ձևով հարցեր չեն լուծվում, մենք բարեկիշտ ժողովուրդ ենք, մենք բարեկիշտ ազգ ենք, եկեք քաղաքակիր ձևով լուծենք այս հարցերը։